Երբ հաճախ խոսում ենք Հայաստանի և Արցախին սպառնացող վտանգների մասին, բնականաբար շատ-շատերիս համար և հատկապես այստեղ հավաքված և այս քննարկման մասնակիցների համար առաջին սպառանլիքը բնականաբար Հայաստանի իշխանությունն է, որովհետև անկախ այն գործընթացներից, որոնք ընթանում են ռեգիոնում, որոնք ընթանում են մեր հայաստանյան մակարդակում, ակնհայտ է, որ գլխավոր սպառնալիքը այսօր գալիս է հայաստանյան իշխանություններից։ Այն գործընթացը, որը հայաստանի իշխանությունները այսօր սկսել են, սկսած երկրի պետական կառավարման համակարգի կազմալուծումից և նրա առանցքային ինստիտուտների ոչնչացումից, վերջացրած այն պետական քաղաքականությամբ, որ այսօր վարվում է, բնականաբար ասացիս ամենավառ օրինակն է։ Ես փորձեմ Հայաստանի և Արցախին վերաբերող այս պարանլիկները և ամբողջության մեջ ներկայացնել և որոշակի նաև առանձին պարբերակված ձևով, չնայած անխուսափելի է այն հիմնական մոտեցումը, որ Հայաստանի և Արցախի դեպքում ընդհանուր սպառնալիքները համակարգային են և ընդհանուր են, և չկա իրավիճակ, և կարող է մի սպառնալիքը սպառնալ միայն Արցախին կամ Հայաստանին։ Բնականաբար առանձին դեպքերում և Արցախին և Հայաստանին վերաբերող բոլոր սպառնալիքները, դրանք մեկ ամբողջության մեջ են իրենցից վտանգավորություն ներկայացնում, և դրանց պետք է անդրադառնալ ամբողջականի մեջ։ Այսօր գլխավոր գործընթացը, որը ընթանում է և իր մեջ շատ ավելի ընդգծված անվտանգային խնդիրներ է առաջացնում, դա այսպես կոչված խաղաղության պայմանագիրն է։ Ինչու եմ ես ասում այսպես կոչված խաղաղության պայմանագիր, որովհետև միայն առաջին հայացքից է այս պայմանագիրը կամ այս գործընթացը խաղաղության մասին, իրականության մեջ այն կարող էր կոչվել կապիտուլացիոն պայմանագիր, հանձնման, հայրենիքի կորստի, անկման կամ մեկ այլ ձևակերպան, բայց ոչ երբեք խաղաղության պայմանագիր, որտեղ այն ամենը, ինչ որ քննարկվում է այս պայմանագրի շրջանակներում, ամենայն դեպս սկզբունքները այսօր ներկայացված են, ակնհայտ է, որ այդտեղ որևէ բան չկա Հայաստանի և Արցախի խաղաղության մասին։ Դեռ չեմ խոսում Հայաստանի կամ Արցախի շահերի մասին, որովհետև գլխավոր սկզբունքը, որը նաև բանակցային գործընթացում վերջին 30 տարիների ընթացքում հնարավոր էր եղել վերել և նաև աշխատանքային փաստաթղթերում ամրագրում ապահովել, այսինքն ինքնորոշման իրավունքի սկզբունքը, իրավ բացակայում է այս գործընթացը։ Իհարկե այս փաստաթուղթը միայն Արցախի հետ կապված հարցը չի ամրագրում, դա սահմանների դելիմիտացիա, դեմարկացիա հետ կապված հարցն է, Ադրբեջանի կողմից ամեն գնով առաջին պլան բերվող այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի վերաբերող թեման է, բայց գլխավոր խնդիրը այստեղ ոչ այնքան այն է, որ Ադրբեջանը փորձում է իր առավելապաշտական մոտեցումները ամբողջությամբ ամրագրվել այս փաստաթղթում, այլ խնդիրը այն է, որ Հայաստանի կողմից ներկայացվող սկզբունքները Հայաստանի և Արցախի կենսական շահերին վերաբերող թեմաներում որևէ ամրագրում չունեն այս փաստաթղթում։ Ձևակերպումը, որը հայաստանյան կողմը փորձում էր ներկայացնել որպես վերապահում ադրբեջանական սկզբունքներին, որոնք դրված են այսպես կոչված խաղաղության պայմանագրի հիմքում, Արցախում ապրող մեր հայրենակիցների այսպես կոչված իրավունքներին և ազատություններին վերաբերող այս մոտեցումում, սա հենց այն էր, ինչ Ադրբեջանը երկար տարիներ փորձում էր ամրագրել, Ադրբեջանը փորձում էր ինքնորոշման իրավունքի սկզբունքի հետին պլան մղելով վերեր և առաջին խնդիր դարձներ, և փաստացի ստացել ենք իրավիճակ, և Հայաստանի իշխանությունը ինքը ոչ մեր հետ է կանգնել ինքնորոշման իրավունքի իրացման սկզբունքից, այլ կրկնում է և որպես սկզբունք առանցքային ներկայացնում է մոտեցումներ, որոնք տարբեր տարիներ եղել են ադրբեջանական, քաղաքական և քարոշչական հիմնական հարվածային մոտեցումները։ Երբ խոսում ենք դելիմիտացիա դեմարկացիայի գործընթացի մասին, հաճախ մեր միջազգային գործընկերները մեզ հարցում են, ասում են, իսկ դուք դեմ եք դեմարկացիայի դելիմիտացիայի գործընթացին։ Գիտեք, այս հարցը բավականին տարօրինակ է հնչում, որովհետև այս գործընթացին նախորդել է Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքների բռնազավթման գործընթաց,
Այսինքն, Ադրբեջանը ինք իր ձևով արդեն իրականացրել այդ դելիմիտացիայի դեմարկացիայի գործընթացը և փորձում է դրանց տալ իրավական ամրագրումներ։ Իրավական և նաև միջազգային տեսանկյունից, նաև միջազգային անկալման խնդիր լուծելով։ Ադրբեջանի խնդիրը միայն այսպես կոչված անկլավների խնդիրը չէ։ Ադրբեջանի խնդիրը միայն այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքը չէ։ Ադրբեջանը նպատակ ունի իր ռազմավարական խնդիրները լուծելու ճանապարհին վերահսկողություն կամ էֆեկտիվ վերահսկողություն ապահովելու Հայաստանի գլխավոր կոմունիկացիաների ռազմավարական օբյեկտների նկատմամբ։ Շատ ուղղություններով ադրբեջանական հարձակումները, ադրբեջանական օկուպացիան, դրանք ոչ միայն նպատակ ունեն և առաջնահերթին ոչ թե նպատակ ունեն որևէ բնակավայրի նկատմամբ վերահսկողություն սահմանելու կամ էֆեկտիվ դիտարկում իրականացնելու, այլ գլխավոր խնդիրը Հայաստանի ռազմավարական կոմունիկացիաների և օբյեկտների նկատմամբ վերահսկողության ապահովումն է։ Սա երկարաժամկետ տրվածքով Ադրբեջանի համար երկու գլխավոր խնդիր է լուծելու։ Առաջինը, հնարավոր լայնամասշտաբ ռազմական գործողությունների դեպքում ապահովելու Ադրբեջանի մեկնարկային առավելությունը, և երկրորդը, հնարավոր հարաբերական խաղաղ գործընթացների պարագայում Ադրբեջանին կրկին մեկնարկային իրավիճակում մի քանի աստիճան առավելություն ապահովելու համար։ Կոնկրետ Արցախի դեպքում այս պահին մի քանի կոնկրետ խնդիրներ կմատնանշեմ։ Առաջինը, ստեղծված իրավիճակում Արցախում անվտանգության ապահովման և բնականոն կյանքի հետ կապված խնդիրներն են։ Արցախի պետական կառավարման այսօրվա համակարգը քաղաքական և հասարակական ներքին հարաբերությունները ցավոք թույլ չեն տալիս այսօր գոնե եղած ռեսուրսների և հնարավորությունների պայմաններում դիմակայելու այն մարտահրավերներին, որոնք գոնե հնարավոր էր այդ մակարդակում ապահովել։ Այսօր Հայաստանը Արցախին կապող ճանապարհը, ես չեմ շտապում դա միջանցք ասել, որովհետև ես չունեմ հավաստիացում, որ դա միջանցք է, եթե որևէ մեկը նաև այս դահլիճում ունի հիմնավորումներ, որ այսօր այդ միջանցքային տրամաբանությունը ապահոված է Հայաստան Արցախին կապող այդ ճանապարհի եկանքով, ես շատ ուրախ կլինեմ, եթե նաև հետագա ելույթների ժամանակ հնչի, բայց ես ինքս չունեմ այն հիմնավորումները, որ այսօր նոր գործածվող ճանապարհի հատվածում, այսինքն պայմանական բուֆերային զոնայում, որը պետք է 5 կիլոմետրանոց հատված լինի, ես համոզված եմ, որ այդ 5 կիլոմետրը ապահովում է, սա մեկ։ Երկրորդը, Ադրբեջանը շարունակում է պնդել, որ իր համար Հայաստան Արցախին կապող ճանապարհի վրա անցակետերի տեղակայումը ավարտված չէ և դա իր համար քննարկելի է։ Դա բնականաբար կապվում է այսպես կոչված Սյունիքի մարզով միջանցքային տրամաբանության այդ ռեժիմի ապահովման հետ, բայց այս պարագայում որևէ մեկը չունի երաշխիք և այսօր Հայաստանը չունի այնպիսի իշխանություն և չունի այնպիսի հնարավորություններ, որով կարող է երաշխավորել ոչ միայն Հայաստան-Արցախին կապող ճանապարհի անվտանգությունը, այլ նաև հետագայում այդ ճանապարհի վրա ադրբեջանական անցակետերի հայտնվելը, որովհետև նույնիսկ 44-օրյա պատերազմին հետևած նոյեմբերինի խայտառակ փաստաթուղթը, որը շատ-շատերին թվում է, որ դա մեր ողբերգության վերջին կետն էր, ցույց տվեց, որ մեր աղետները դրանով չեն սահմանափակվում, և մենք նոյեմբերի 9-ից հետո նաև ունեցանք գրված, չգրված, բանավոր ձեռքբերված ընթացքում Ադրբեջանի մտքում առաջացած նաև պահանջներ, որոնք իջեցվեցին և փաստացիորեն իրականացվեցին։ Եվ ցավալիորեն ենք մենք այսօր նաև ամրագրում, որ այն անկումը, որը 2018 թվականից է դեռ սկիզբ առել, դա շարունակվում է, և այսօր մենք խոսում ենք դեռևս ուղիների մասին, իսկ ցանկացած օրը այսօր մեր բոլորի համար ավականին կարևոր է։ Իհարկե, Հայաստանում իշխանության փոփոխությունը արագ փոփոխությունը չի երաշխավորում, սա ենթադրում է բավականին ծանր, բարդ աշխատանք, բայց մեկ հարցում գոնե կարող ենք հստակ արձանագրումներ անել. այս իշխանությունը և այս իշխանության գոյությունը բնականաբար որևէ ձևով չի կարող Հայաստանին և Արցախին ապահովել անվտանգություն, բնականոն կյանք և բնականաբար խաղաղություն։
Հայաստանում իշխանության փոփոխության օրակարգը նախ եւ առաջ հնարավորություն է գալու եւ առաջին հերթին Հայաստանին կենսունակություն դիմադրելու հնարավորություն եւ պոտենցիալ ապահովելու եւ նաեւ ժամանակային կտրվածքով կանգնեցնելու այն անկումը, որը այսօր տեսանելի է եւ այս իշխանության համար ջանքերով շարժում է առաջ։ Ես նաև շատ ուրախ եմ տեսնելով այս դահլիճում ես թվով քաղաքական գործիչների, փորձագետների, մասնագետների, որոնք բավական երկար տարիներ զբաղվել են Հայաստանի եւ Արցախին վերաբերող սպառնալիքներով եւ նաեւ ժամանակին իրենց պաշտոնական դիրքից ելնելով ապահովել են հայկական շահը, եւ ես հույսով եմ, որ այսօր մենք հնարավորություն կստանանք շատ ավելի խորքային եւ բովանդակային քննարկումներ անցկացնելու։ Շնորհակալություն։